Զուհիմա փոասկոն վարել է առողջ կենսակեր, հաճախ գնացել բժշկական ստուգումների։ Նույնիսկ քաղցկեղի հայտնաբերումից մեկ ամիս առաջ հիվանդանոցում էի։ Ինձ ասացին, որ առողջ ես, գնա տուն։ Բացի այդ, նրա ընտանիքում չի եղել կրծքագեղձի քաղցկեղով հիվանդ։ Կուրսքս ձևափոխվում էր և չէի հասկանում ինչու։ Անմիջապես գալով հիվանդանոցի կրծքագեղձի քաղցկեղի բաժանմունք, նա անցավ ստուգումներ և պարզվեց, որ նա ունի ոչ թե մեկ, այլ երեք չարորակ ուռուցք։ Սակայն ինչպես են այս ուռուցքները աննկատ մնացել բազմաթիվ ստուգումների ժամանակ, սա հարց էր, որի պատասխանը նա չէր կարող գտնել։ Մամոգրամի միջոցով մենք ստուգում ենք կրծքի հյուսվածքները։ Այդուհանդերձ 10-15% կանանց մոտ մամոգրամի տված բացական պատասխանը դեռ չի երաշխավորում, որ վերջիններիս մոտ չկա քաղցկեղ։ Նշում է բժիշկ Նգար Գալասոկոն։ Նա հավելում է, որ չարորակ ուռուցքը որևէ կերպ չի անհանգստացնում մարդուն իր առաջացման առաջին փուլում, որը կարող է տևել 10 տարի։ Միակ բանը, որ նա կարող էր անել այս սարսափելի լուրը իմանալուց հետո, լաց լինելն էր։ The next morning I woke up and I said, well, սակայն հաջորդ օրը արթնանալով ես հասկացա, որ չեմ պատրաստվում ինձ տրված կյանքի մյուս մասը դժբախտ զգալ, եւ ես որոշեցի պայքարել։ Պայքարը հեշտ չէր լինելու, սակայն ես երկընտրանք չունեի։ Դրան հաջորդեց քիմիոթերապիան, վիրահատությունը եւ ճառագայթումը։ Այս գործընթացը տևեց շուրջ 1 տարի։